Իմ գաղտնի գրքասեր, այսպես է կոչվում Սուրբ Սարգսի տոնին նվիրված Արարատյան Հայրապետական թեմի և բուկինիստ գրախանութի համատեղ միջոցառումը։ Եթե այս տոնը հիմնականում նշում էին երիտասարդները, ապա շնորհիվ գաղտնի գրքասերի այն հիմա հավասարապես բոլորինն է, տարիքն ու ընտանեկան կարգավիճակը կարևոր չեն։ Կարևոր պայմանը սերը գրքով խոստովանելն է, խոստովանության մեկնարկը գրախանութում օրեր առաջ է տրվել։ Գնում էին գիրք, հատուկ էջանիշի մեջ թողնում էին այն մարդու անունը եւ հեռախոսահամարը, որին պետք է նվիրենք, եւ գիրքը մնում է գրախանութում։ Մենք զանգահարում ենք, ասում ենք, որ սիրահարների տոնին ընդառաջ ձեզ համար գիրք են թողել նվեր մեր գրախանութում, եւ հրավիրել ենք այսօր նվերների հանձնման արարողությանը։ Սիրո տոնին ընդառաջ գեղեցիկ ու յուրօրինակ նվերների պակաս այսօր չկա, բայց ամենաարժեքավորը միշտ եղել ու մնում է գիրքը։ Համոզված են եւ միջոցառման կազմակերպիչները, եւ մասնակիցները։ Ոմանք արդեն գլխի են ընկել, թե ով է իրենց գաղտնի գրքասերը, ոմանք ոչ։ Գրքասերների գրական ճաշակը տարբեր է, նույնն է միայն գրքի հանդեպ ունեցած բոլորի մեծ սերը։ Սուրբ Սարգսի տոնի նախորեին գրախանութի հարկի տակ են հավաքվել ավելի քան 130 գրքասեր ու հասցեատեր։ Ամենաշատը գնել են Ֆրոմի սիրելու արվեստը, Փոքրիկ իշխանը, Աստղերն են մեղավոր, Ցվայգ են գնել, Ջոջո Մոյեսը։ Չկարտացած գրքերի փոխարեն գրքին ծանոթ էի, բայց չեմ կարտացել։ Շատ հաջողված անակնկալ էր եւ շատ ստացված եւ շատ նոր յուրահատուկ մոտեցում էր, որը սիրո խոստովանության կամ սիրո խոստովանության ակնարկի շատ հետաքրքիր, շատ գեղեցիկ դրսևորում էր։ Դա ստրեչի ստաբույն է ստացել, ինչը չէի սպասում, ճիշտ ասած, մտքովս չէր անցի, որ այսպիսի նվեր կստանամ։ Շոկոլադից արդեն հասկացա ով է։ Ես գիտեի, բայց հետո որ կարդացի էջանշանի վրա, գրած էր, որ մաման է։ Գիրքը կսելու եմ կարդալ այսօր։ Ոչ թե ենթադրում եմ, այլ հաստատ գիտեմ ով է, ամուսինս է։ Գիրքը լավ նվեր է, հաճելի կլինի, որ ավանդույթ դառնա։ Եկեղեցին միշտ կրթության, լուսավորության ջատագովն է։ Այդ փարոսն է, որը միշտ տարածում է լույսը, տարածում է գրքի նկատմամբ, գիտության նկատմամբ սերը։ Մենք ամեն ինչ պիտի անենք, որ կրթությունը, գիտելիքը դառնա մեզ համար չափանիշ, որովհետև մենք պիտի կարողանանք կրթված մարդուն դարձնել մեր հերոսը։ Ավետարանում առաքյալն ասում է. «Եթե մարդկանց եւ հրեշտակների լեզվով խոսեմ, բայց սեր չունենամ, ձայն հանող պղնձիկը նմանվեմ»։ Ավետարանը լի ու լի տալիս է անմնացորդ սիրո օրինակներ։ Սերը քրիստոնեական գաղափարախոսության հիմնակարն է, ուստի Քրիստոսի վարդապետությունը հաճախ կոչում են նաև սիրո վարդապետություն։ Սուրբ Սարգիսը շատ ավելի լայն տոն է, քան միայն զուրքերի միջև եղած սերը։ Սուրբ Սարգիսը զորավար է եւ հետեւաբար հայրենիքը, բանակը եւս տոնի մասնիկ են կազմում։ Տոն լայն իմաստով սիրոն, սեր ընտանիքի նկատմամբ, սեր քո մերձավորի նկատմամբ, քո հայրենիքի նկատմամբ, քո եկեղեցու նկատմամբ, սերը լայն իմաստով վերցրած։ Սուրբ Սարգիսը ժողովրդի ամենասիրելի սրբերից է, ուստի այս տոնը միշտ յուրահատուկ ոգևորություն է առաջացրել հանրության բոլոր շրջաններում։ Աղաբլիթը, երազում խմած մի կում ջուրն ու սրբի ճերմակ ձիու ոտնահետքերի հրաշքը լրացուցիչ խորհուրդ են հաղորդում եկեղեցական այս տոնին։ Սուրբ Սարգսի տոնը շատ հին է, տոնի ժամանակակից զարգացումն էլ վկայում է այն մասին, որ այն դեռ կենսունակ է, իսկ սերն անփոխարինելի արժեք քրիստոնյայի համար։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։